չեր հասել դարձին աշխատանքի, չեր դարձել քանակամասը։ Այդ ամենը կրթության նախարարը եւ այլ որոշ նախարարներ հիմա իրենք փորձում են ռեդինգային ցուցակում արել, որ մի 20 օրը զբաղվեն այն գործերով։ Այսինքն տարին կվերջանա, բայց մենք կունենանք ելի խնդիրներ, որովհետեւ համապատասխան գերատեսչությունը իրենց գործողությունները չեն արձանի կատարել։ Լիարժե։ Սա է նախորդ, որը 19 թվականին մենք սկսել ենք նկատել։ Այսինքն տեսեք, ինչու եմ զանգեցում հատկապես կրթություն։ Տնտեսության զարգացումը առանց կրթական համակարգի սպասարկման չի կարող տեղի ունենալ։ Այս պարզ, աբսոլյուտ պարզ, ուրեմն պոստուլատը, ֆորմուլան պետք է բոլոր պետական մարմինները հասկանան։ Կառավարությունը հրատապ պետք է հաշվի առնել։ Եթե մենք խոսքը դնում ենք տնտեսական զարգացման մասին, այսինքն ինչ է ստացվում։ Ներդրողը համ փողը բերի, համ բիզնես դնի, համ կադրի համար դրսը գլուխը չխրտի ստամեկում, տեսուդանի հանգցի, կադրի հարտուցի, պետությունը հետո գլուխը գովի ասել, որ ներդրողները խթանվել են, սա ազնիկ չի, սա հավասար չի, սա հավասար հարաբերությունը, ես պետք կրտնում, որ պետությունը պետք է իրա հավասար կողմը խողովի, այսինքն պետությունը պետք է պետական ծրագրերով իր պետական պարտերներով կրթական համակարգում, եւ այլ ոլորտներում իր ասելիքը ասել։